Շարունակում ենք 26-րդ unit-ը Phrases, Patterns and Collocations Edge 208 Choice ընտրություն, make a choice, ընտրել, exercise choice, ընտրություն կատարել, օգտվել քո ընտրական իրավունքից, քո ընտրելու իրավունքից, have no choice, ընտրություն չունենալ, choice between բարձա երկուսի միջև, choice of, քո ընտրությունը ինչ բանի, personal, parental, consumer choice, ծնողական, անձնական, ծնողական, սպառողական ընտրություն, ասենք ապրանքների մասին է խոսքը վերջինը, informed choice, գիտակից ընտրություն, մի ընտրություն, որը հիմնված է գիտելիքի վրա, իմացության վրա, wise choice, line ընտրություն, obvious choice, ակնհայտ ընտրություն. Choose from, ընտրել ինչ-որ մի բանից, choose between, ընտրել երկու բանի միջև, choose somebody something else, ընտրել որպես, ասենք որպես կին, ամուսին, կամ ընտրել որպես ներկայացուցիչ, choose somebody something out of, ինչ-որ մեկին ընտրել ինչ-որ խմբից, choose to do, ընտրություն կատարել, մի բան անել քո կամքով, I choose to go into this is my choice, դա քո կամքն է, pick and choose, ընտրել, գցել, ասենք մեկ ու մեջ, մեկ առ մեկ ընտրել, ջոկել, ասենք pick and choose, they want to pick and choose their participants, ուզում են ամեն մեկին հատ-հատ ընտրել, nothing, little to choose between, nothing to choose between, little to choose between, մեծ ընտրություն չկա, ինչից ընտրես չգիտես, decide, որոշել, decide to do, որոշել մի բան անել, decide against, in favor of, մի բանի դեմ կամ կողմ որոշել, decide that, որոշել ինչ-որ մի բան պիտի անել, decide between, ասենք երկուսի միջև որոշում կայացնել, decide for yourself, ինքդ քո խելքով մտածի, դու որոշի, and decide on, որոշում կայացնել ինչ-որ հարցի շուրջ. Delight, հիացմունք, delight in doing, հաճույքով մի բան անել, take great delight in doing, մեծ հաճույքով ինչ-որ մի գործ անել, to somebody's delight, ի հիացմունս, վաստորկ էլի, with in delight, with delight, մեծ հաճույքով, մեծ ուրախությամբ. Phrases, patterns and collocations, շարունակում ենք eager, շատ ոգևորված մի բան անել, ասենք ձգտել մի բան, eager to do, ձգտում է մի բան անել, eager for, շատ է ուզում ինչ-որ մի բան, only too eager to do, ասենք ուշքը գնում է այդ բանը անելու համար, free, ազատ, set somebody free, ազատ բաց թողնել, let somebody go free, ազատ արձակել, free somebody from, ազատել ինչ-որ բանից, walk free նշանակում է պատասխանատվությունից ազատվել, բանտից ազատվել, free to do, դու ազատ ես, կարաս անես այդ բանը, you're free to go, you're free to leave, you're free to come in, խնդրեմ համեցեք, free from, չէ, բայց տենց չեն ասում, համեցեք չեն ասում, free to go ավելի շուտ, feel free to come in, feel free to have a seat, տենց, free from ինչ-որ բանից ազատ, զերծ, free and easy, ձրի ու հեշտ, free time, ազատ ժամանակ, impulse, impulse, act on impulse, действовать по импульсу, to do something on impulse, control, resist your impulse, an impulse, ասենք քո ձգտումներդ, պորտկումներդ կառավարել, զսպել, an impulse to do, ինչ-որ մի impulsive մի բան անել, I felt an impulse to run away. Keen, ինչ-որ մի բանի վրա կենտրոնացած կպած, keen for somebody to do, շատ որոշակի կողմնորոշված կենտրոնացած մի բանի վրա, keen interest, մեծ հետաքրքրություն, էլի, keen նշանակում է ոնց որ կպած խորացած մի բանի մեջ. Leisure, արձակուրդ, ազատ ժամանակ, have the leisure to do, да, такая роскошь, у кого-то есть роскошь отдыхать, допустим. At your leisure, քո ազատ ժամանակ, leisure center, հանգստի վայր, հանգստավայր, հանգստի կենտրոն, leisure pursuits, հանգստի ժամանց, leisure time, ժամանց, հանգստի ժամ.
like somebody to do, uzel. I'd like you to play a game, like doing, մի բան հավանել, like it when, սիրել երբ որ մի բան ա կատարվում, just like, ճիշտ ոնց որ, anything, nothing like, ասենք դրա նմանը չկա, it's not like somebody to do, ուրեմն like-ը համ սիրել հավանել ա, համ էլ նման, դա քեզնից չէր, դա քեզ նման չէր, it's not like you to act like this, like crazy, like mad, գժի նման, I'm hungry like crazy, like so, I sense, like so, read it like so, այս ձևով, something like, սրա նման մի բան, need, կարիք, need somebody to do, պետքա որ անես, need do, պետքա արվի, need doing, էլի այս գործը պետք է արվի, meet a need, կարիքը բավարարել, ասենք մարդկանց պետքա ջուր տալ, կերակրել, meet a need, այդ կարիքը պետքա բավարարվի, have no need of, ոչ դրա կարիքը չունի, ասենք ինչ որ մի բանի, have no need of electricity, this car has no need of electricity, էլեկտրականություն պետք չի իրան, in need of, հակառակ, դրա կարիքն ունի, these kids are in need of good parenting, իրանց ծնողի կարիք ունեն, off, have, take, be given the day off, ազատ օր տալ, have, take, be given time off, էլի ազատ ժամանակ տալ, off work, college, արձակուրդ ունենալ, ազատ լնել, and off sick, być na բյուլետենով հիվանդ լնել, opt, ընտրել, opt for, opt to do, էլի ընտրել, от этого слова происходит опция, option, I opt to buy in, I opt to do this, these are my options, option, շարունակվում, I have no option, ուրիշ ընտրություն չկա, but to do, I have no option but to agree, consider your options, քո տարբերակները, քո ընտրությունները, հաշվի առ, the option of doing, ինչ որ բանի ընտրությունը, վարիանտը, the option to do, you have the option to leave, keep your options open, քո վարիանտները, տարբերակները բաց պահի, I don't want to get married because I would like to keep my options open, ասենք որ շանսերդ ազատ են, բաց են, շանսերդ պահպանես, так, play against, for, play at, play by yourself, play for time, play the fool, play something by the ear, at play, play նշանակում է խաղալ կամ նվագել, play against, ինչ որ մեկի դեմ խաղալ սպորտում, play at, ինչ որ մի բանի վրա խաղալ, I'm playing at your emotions, play by yourself, ինքդ քեզ խաղա, play for time, ժամանակի վրա խաղալ, play the fool, քեզ էշի տեղ դնել, play something by the ear, սլուխով նվագել, at play, ասում ես children at play, այստեղ երեխեք են խաղում, խաղի մեջ, praise, ասենք երբ որ փողոցում դանդաղացնում են մեքենաների ընթացքը նշան են դրում children at play, կամ deaf children at play, եթե երեխեք խուլ երեխա է ապրում այդ տարածքում գրում են deaf children at play, որ հանգարց երեխան մեքենայի տակ չընկնի, praise, գովել, գովաբանել, praise somebody for doing something, win, earn, deserve praise, շահել, վաստակել, արժանի լինել, full of praise for, գովեստով լի, in praise of, ինչ որ մեկի գովքը երկել, գովաբանել, prefer նախընտրել, предпочитать, prefer something to, something else, ուրեմն նախընտրում ես այս ինչը այն ինչի հանդեպ, I prefer this book to the other one, to the other, prefer somebody to do, I would prefer if you stayed home, prefer doing, Barzache would prefer that, Ganachantre would prefer it if. I would prefer it if you stayed home. I would prefer it if you stayed home. Yes, Ganachantre, եթե դու մնայր տանը, փաստորեն it-ը վերաբերվում է prefer-ին. Rest, հանգստանալ կամ հենել. Rest something on կամ against something. Մի բանը հենել. Rest assured that, նշանակում է հանգիստեղի, take, have a rest from,
մի քիչ դադար տուր, get some rest, հանգստացի, come to rest, դադար տուր, at rest, դադարի վիճակում։ Develop, have a taste for, ճաշակ զարգացնել, ախորժակ զարգացնել, приобрести вкус к чему-то, in good taste, bad taste, լավ ճաշակ, վատ ճաշակ, անճաշակություն կամ բարձր ճաշակ, doing so is in good taste, ասենք այս գործողությունը, այս քո պահելաձևը լավ ճաշակի նշանա, sense of taste, ճաշակի զգացում, acquired taste նշանակում է մի բան, որը բոլորին դուր չի գալիս, բայց կարաս դրան վարժվես, ասենք կարաս ասես, caviar is an acquired taste, ասենք նոր որ փորձում ես դուրը չի գալի, բայց ժամանակի ընթացքում սկսում ես սովորել դրան, սկսում ես հավանել, black caviar կամ ավելի շուտ red caviar is an acquired taste, պետք է սովորես, որ դուրդ գա, want, ուզել, want somebody to do, պարզա չէ, want something done, ես ուզում եմ, որ ես գործ արվի, for want of, ստեղ want-ը նշանակում է պակաս, ինչ-որ մի բանի պակաս կամ կարիք, իդիոմաներ, ուրեմն, at a loose end, with nothing particular to do, ազատ անգործ, couch potato, անգյալ, to do something on a whim, since անկապ մի բան անել, since մոմենտի տակ, have time on your hands, ժամանակ ունենալ, ազատ ժամանակ ունենալ, let your hair down, նշանակում է, ասենք, լրիվ թուլանալ ու մի բանից հաջիկ ստանալ, ասենք, կայֆ բռնել, էլի, life and soul of the party, ըլնել սերցևի չիրինքի, ամենապապուլարնի մարդը, put your feet up, էլի, հանգստանալ, ոտներդ մի քիչ ձգի, recharge your batteries, նույն բանա, ոնց որ լիցկավորվի, set your heart on, ինչ ես ընտրում, ինչ ես ուզում անել, and variety is the spice of life, значит, разнообразие – это специи жизни. Available, матчելի, choose, սրա վրա շատ չեմ կանգնում, որովհետև երկարա կարակ դուք բանալեք ինքնեդ նայեք, ընտրել desire, ցանկություն, undesirable, desirous, desired եւ այլն, choosy, օրինակ choosy բառը նշանակում է խստապահանջ, բծախնդիր, available, unavailable, գիտեք, do, overdo, outdo, redo, undo, overdid, undone, doing, doings, overdo, պիրիբարշից, outdo, հաղթել ինչ-որ մեկին, redo, նորից անել, undo, քանդել եւ այլն, envy, նախանձ, նախանձել, enviable, նախանձելի, unenviable, աննախանձելի, leisure, leisured, leisurely, motive, motivated, demotivator, եւ այլն, motivational, parza, obsess, obsession, obsessed, obsessively, play, replay, overplay, downplay, player, downplay նշանակում է շատ ճնդգծել, էլի, prefer, preference, նախասիրություն, նախընտրություն, preferential treatment, ասում են ինչ-որ մեկին ավելի ոնց որ ավելի լավ է վերաբերում, քան ուրիշին, կողմնապաշտություն, pursue, ձգտել ինչ-որ մի բանի, relax, հանգստանալ, rest, էլի հանգստանալ, restless, restive, նույն բանն է, то есть հանգստաբեր, rhythm, rhythmical, պարզա, satisfied, բավարարել, select, ընտրել, deselect, selection, պարզա, սելեկցիա, sport, sportsman, sportsmanship, սպորտային վարք, stimulate, ստիմուլировать, stimulant, stimulation, stimulus, stimuli, այդ լատիներեն է, stimulus-ը լատիներեն եզակին է, stimuli-ը հոգնակին, աստեղ օրինակ stimulus check են տալիս, check, stimulus check, որ էկոնոմիկան, որ տնտեսությունը զարգանա, tendency, տենդենցիա, zeal, մեծ ձգտում, ոգևորություն, zealot նշանակում է fanatic, ռելիգիոզնի, and zealously ֆանատիչնա։ Так, ասիկ չէ, tend, ձգտել, tendency, տենդենցիա, ձգտում։ Ուրեմն ստեղ ինչ որ անհասկանալի բառ կա, կարաք նայեք, բայց ինձ թվում է սրանով մենք եզրափակվենք ու դալշե արդեն վարժություններ են։ Եղավ, եթե ցանկություն ունեք, վարժությունները կարաք կատարել։ Դե լավ, առայժմ, պակա, հաջողություն։